Ես ուզում եմ նախ սկսել կարդալագրումից մեր դահլիճի կազմի հետ կապված և քանակը մասնակիցների և բացականների կազմը խոսում են հետաքրքրվածության մասին, որը այս թեման առաջացնում է ընդհանրապես հանրության շրջանում։ Գիտեք, որ կան հասարակական կազմակերպություններ, որ տասնյակ տարիներ շարունակ ազատ խոսքի անվան տակ մեծ դրամաշնորհներ են ստացել և առհասարակ ազատ խոսքի ջատագովներն են համարվել մեր երկրում և այսօր էլ մեր անունից հանդիպումներ են ունենում, ասենք ազգային ժողովի ղեկավարության հետ և այլն, քննարկում են մեր հարցերը, բայց այսօր այս դահլիճում չեն, չգիտես ինչու, ինչը ևս շատ ուշագրավ է։ Այստեղ չտեսնում եք ազատություն ռադիկալը, բազմաթիվ այլ լրատվամիջոցներ, որոնք ժամանակին, երբ որ մեր մատը մի հատ փոքրիկ փուշեր մտնում, գիշեր-ցերեկ լուսաբանում էին և մեր կողքից չէին հեռանում։ Առհասարակ ուզում եմ արձանագրենք, որ շատ բան չի փոխվել իհարկե մեր կյանքում, մենք ինչպես տարիներ շարունակ պայքարել ենք մեր իրավունքների համար և ինչպես ասում են, խեղդվողի պրկությունը եղել է խեղդվողի գործը, այնպես էլ խոսքի ազատությունը եղել է հիմնականում լրագրողների և խմբագիրների պայքարի թեման, այնպես էլ այսօր է և կարող ենք հանգիստ խղճով ասել, որ այս իշխանությունների, ընդհանրապես իշխանությունների ժառանգականությունը մեր երկրում արտահայտվում է միայն մի բանում, թերևս մամուլի նկատմամբ ապատելության, մամուլի դեմ աշխատելու, խոսքի ազատությունը սահմանափակելու հարցերում։ Բայց գիտեք, ես այս ամբողջ մեր խոսակցությունից և մեր իրավաբանների շատ գրագետ խելացի ելույթներից մի տպավորություն ստացա, որ մենք շատ ավելի բարդ բացատրություններ են փորձում գտնել, փորձում ենք իրավական ինչ-որ պատկերացումների, հաստատությունների շրջանակներում տեղավորել այն ամեն ինչ, որ այսօր կատարվում է մամուլի լրագրողների նկատմամբ, իրականում շատ պարզ սխեմա է աշխատում, ընդհանրապես ինքնապաշտպանության սխեման է և իշխանությունները այդ բոլոր նաև իրավական փոփոխություններով փորձում են ընդամենը իրենց պաշտպանել քննադատությունից, առհասարակ իրենց մասին գրվող հոդվածներում գրաքննություն իրականացնել և թույլ չտալ, որ իրենց ուղղակի քննադատի հասարակությունը, և դա երևում է ամեն ինչում։ Եվ անկեղծ ասած, ես կարծում եմ, որ եթե չանաչեին, պարզապես օրենքում կգրեին Նիկոլ Փաշինյանին, այսինչին, այնինչին չքննադատել, ու վերջ, պետք չէ ես ամբողջ հիմա մոդայի բարով ասած կապիկությունները, որպեսի ընդհանրապես պաշտպանեին իրեն չքննադատված լինելու իրավունքը։ Ես վերջին 3 տարվա ընթացքում ընդհանրապես անընդհատ ամենուր այդ զգացումն ունեմ, որ օղակը սեղմվում է մեր շուրջ և այն բոլոր ճնշումները, այն բոլոր սահմանափակումները, որ կիրառվել են մամուլի ազատ խոսքի նկատմամբ 30 տարվա ընթացքում, այս 3 տարվա ընթացքում մենք ունեցել ենք խտացված, այսպես արագացված տեմպերով ու բավականին ասեմ ձեզ ավելի հնարամիտ և ավելի խորամանկ ձևով իրականացվող։ Եթե փորձենք դրա մասին խոսել կամ նույնիսկ գրել, կարող ենք հատորներ գրել, թե այս 3 տարվա մեջ ինչ մեթոդներ են կիրառել մամուլի նկատմամբ հենց այդ խոսքի ազատությունը սահմանափակելու առումով։ Էլ գիտեք, հոգեբանական ճնշումներ, էլ ֆեյսբուքյան արշավներ, էլ ֆինանսներին խփել, էլ քրեական փոփոխություններ օրենց գրքում և հետընթաց, մի խոսքով ամեն ինչ, ինչ հնարավոր է եղել պաստորեն իրականացրել են այս ընթացքում։ Իհարկե մենք, այսպես ասած, շատ կենսունակ ենք և կյանքը ցույց է տալիս, որ այս բոլոր փորձություններն ու ճնշումները չեն կարողանում արմատախիլ անել ազատ խոսքը Հայաստանից, որտեղ տենց մի խոսքով հիմքերը լավ են դրված և մեր դաշտը երևի ամենաազատական դաշտն է, ամենամեծ մրցակցությունը կա, շատ գործող միավորներ կան և Փառք Աստծո այդ մրցակցության ընթացքում նաև բավականին լավ լրատվամիջոցներ են այս ընթացքում ձևավորվել, աճել և աշխատել։ Բայց դե մեր, իհարկե մեր նյարդերն ու մեր պայքարի կանքն էլ անսահմանափակ չէ և չի բացառվում, որ այո, նաև հիմա ասենք քրեական օրենքներով և այլն կարողանան ինչ-որ արդյունքների հասնել։
Իմի չամիլոց ես սկանևրը հիշել եմ նապոլյոնական շրջանի ոստիկանապետ Ֆուշեին, որը ոստիկանապետ դառնալուց առաջ գող էր եղել և շատ լավ պատկերացնում էր հանցավոր աշխարհի բունեությունը և դրա համար շատ արդյունավետ պայքարում էր այդ հանցագործ աշխարհի դեմ։ Հիմա նույնը կարող ենք տեղափոխել մեր օրեր, մեր գործընկերը, քանի որ լավ գիտեր լրագրողական աշխարհի բոլոր խոցելի տեղերը, բոլոր ցավոտ տեղերը, այսպես ասած, շատ հմտորեն կարողացավ անել այն, ինչ որ իր դեմ չէին կարողանում ժամանակին անել։ Եվ այս բոլոր մեթոդները նաև տեղավորվում են այդ տրամաբանության մեջ։ Բայց մի քանի բան կա, որ ինձ ամեն դեպքում անհանգստացնում է և ես կուզեի հատկապես դրա մասին խոսել։ Գիտեք, շատ վատ է մի բան, որ մենք չկարողացանք մեր իրավունքները պաշտպանել հանրային գիտակցության դաշտում, այսպես ասած, ամեն դեպքում մեր հակառակորդներին, իշխանություններին հաջողվեց մեզ հիմնովին, կասեի վարկաբեկել, մեզ արժե զրկել մեր խոսքը, մեր դեմ պայքարել, անցած օրերից նայում եմ, թե անհայտ գորածների, հարազատների ինչ ատելությամբ են հարձակվել մեր լրագրողների վրա, որոնք ընդամենը փորձում են լուսաբանել իրենց խնդիրը, և հասկացա, որ մի ռեալ վտանգ կա, որ հասարակությունը սկսել է մեզ մեղադրել բոլորովին մեզ հետ կապ չունեցող մեղքերի, իրադարձությունների, ձախողումների համար։ Մի տեսակ տպավորություն է, որ լրագրողների վրա շատ ավելի շատ բեռ է բարձվում, քան իրականում կարելի է։ Ճիշտ է, մենք Ֆաթիմն էլ ասաց, մենք բավականին մեղքեր ունենք և մեր դաշտում էլ շատ օրվա մանիտակ ծրված շատ լրատվամիջոցներ կան և շատ մերժելի նաև երևույթներ կան, որոնց դեր ցավոք սրտի մենք այդ գործընկերային ինչ-որ կեղծ նվիրվածությունից ելնելով չենք պայքարում, բայց դա միայն մեր մեղքը չի իհարկե։ 20-30 տարի շարունակ իշխանություն հետևողականորեն վարկաբեկել է լրատվական դաշտը, հիմա առավել ևս, ամեն ինչ բարդ է լրագրողների վրա, ցույց տալու որ լրագրողներն են ամեն ինչի մեղավորը, և արդյունքում ստացվել է, որ մենք չունենք հիմա բավարար հանրային աջակցություն։ Ստացվել է, որ ասել մարդը կարող է օրվա մեջ 100 անգամ մտնել տվյալ լրատվամիջոցի կայքը, հետևել ինչ է կատարվում, ստանալ լիարժեք ինֆորմացիա, այդ տեղեկացված լինել, մի խոսքով, ամենի ստանալ լրատվամիջոցից, բայց ինքը պատրաստ չէ ոչինչ տալու։ Ոչ միայն այդ 100 դրամը չի վճարում թերթ գնելու համար, այլ նաև որ օրը, որ այդ կայքը փակվի կամ լրատվամիջոցը գոյություն չունենա, ինքը պարզապես մարդը մարդին չի տա։ Տեսեք, ես կայքում հետևում եմ մեր դիտումներին և ցավալիորեն արձանագրում եմ, որ խոսքի ազատության, մամուլի, լրագրողների հետ կապված հոդվածները ամենացածր դիտելություն ունեն մեր կայքերում, ինչը երուս խոսում է այն մասին, որ հասարակությունը մեր կողքին չի, նույնիսկ մտավորականները, նույնիսկ ընդդիմությունը, տեսեք հիմա ընդդիմությունը վիճարկում է տարբեր խնդիրներ, չէ՞, սահմանադրական դատան են դիմել նույնիսկ քորթարանական ընդդիմությունը, բայց մամուլի հետ կապված խնդիր իրենց խնդիրը չի, հեշտ ու հանգիստ, շատ արագությամբ Ազգային ժողովի ղեկավարությունը մինիստով անցկացրեց այդ տեղաշարժի սահմանափակումների նոր կանոնակարգը, չէ՞, ինչ են արել, ներսում ընդհանրապես մի քանի հոգով դեմ են քվեարկել և համարում են իրենց պարտքը կատարած, բայց իրականում դա սոսկալի բան է տեղի ունենում։ Ժամանակին հիշում եք, մենք շատ ազատ կառավարության շենքում մեր լրագրողները ելումուտ ունեին, բարձրանում էին վերև մինչև նիստերի դահլիճ, նույնիսկ նիստերի դահլիճի մոտ հարցազրույցներ էին անում նախարարների հետ, բավականին շատ ինֆորմացիա էին ստանում, ինչ որ ժամանակ առաջ, գիտեք, դեռ մինչև Փաշինյանը կար ժամանակները, այդ կարգը փոխվեց, հիմա անցան Ազգային ժողովում այդ կարգը փոխելու, իսկ եվ ինչ կունենանք մենք արդյունքում, արդյունքում կունենանք օրինական, որ մենք ժամանակին նյութ ունեինք, ներկայացրել էինք, թե պատգամավորները ինչպես էին մեկի աշխատասենյակում հարբեցողությամբ զբաղվել, և դա շատ մեծ արձագանք էր գտել, ու դրանից հետո այդ պատգամավորներին նկատողություններ տվեցին, և այլ, և այլ, մենք նման նյութեր այլևս չենք ունենա, մենք չենք ունենա նյութեր, ասենք
նույն հանձնաժողովների կանխարգելությունների նիստերից, որտեղ կդառնա շատ սահմանափակ մեր լրագրողների ներկայությունը, մասնակցությունը։ Եվ դրա դեմ կարծես թե միայն մենք ենք պայքարում անել ոչ բոլոր լրատվամիջոցները, միայն այն լրատվամիջոցները, որոնք իրոք այդպես ասած խոսքին ծառայելու խնդիր ունեն, ոչ թե իշխանություններին ծառայելու։ Ես չգիտեմ ճիշտ ասած, այդպես լուծումներ, դեղամիջոցներ չեմ պատկերացնում, Սիրանուշն ասում է շատ հզոր համայնք է եւ այլն, գուցե կարող ենք նաեւ երբեմն հաջողվում է ինչ-որ հաջողությունների հասնել, ինչ-որ հարցեր օրակարգեր թելադրել իհարկե լրատվամիջոցների ջանքերով, բայց մենք փաստ է, որ մենք մեր իրավունքները լավ չենք պաշտպանում։ Ես դա ցավով արձանագրում եմ։ Եվ վերջում կուզեի, որ մի քիչ ավելի իհարկե համախմբված լինեինք, մի քիչ ավելի գիտակցենք մեր շահերն ու մեր իրավունքները և փորձենք նաև հանրային են ակտիվ գրագետ զանգվածին էլ մեր դաշտ բերել, մեր խնդիրներով շահագրգռել։ Եվ նաև գիտեք, մենք մեր խնդիրը համարում ենք նույն ընդդիմությանը հնարավորինս լայն լուսաբանումը, նրանց ինչքան հնարավոր է շատ ամբիոն տրամադրելը, ես կարծում եմ, որ մամուլի խնդիրների մեջ նաև հենց դա է մտնում, և հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության գալն էր նաև դրա արդյունքում եղավ, որ մամուլը որպես ընդդիմություն նրան լայնորեն լուսաբանեց, հնարավորություններ տվեց, հիմա գիտեք, պետք է ամեն ինչ լինի փոխադարձ, հիմա նույն ընդդիմությունը նաև մտավորականությունը, հասարակության լայն շերտերը անելիք ունեն, նրանք պետք է կանգնեն մամուլի, ազատ խոսքի, լրագրողների կողքի։ Այսքան շնորհակալ եմ։ Ցավոք հիմա այնպիսի իրավիճակ է ստեղծվել, իրավաբանները մասնագիտորեն իրենց խորհուրդները տվեցին, որը ժամանակատար քայլեր են, հա, ամուսներ կարող է տևել, երկու տարի կարող է տևել, եւ այլն, երբ որևէ իշխանություն չմասնավորեց ինձ նման իրավիճակում, ինքը ստացվում է, որ իրագործում է ասում է իր նպատակին, մյուսը ստացվում է, որ պայքարը քաղաքական է դառնում, հա, ակտիվություն, որևէ ակտիվություն, եթե լրագրողները լրատվամիջոցների հիմա դրսևորեն, մեզ մեղադրելու են քաղաքական գործունեության մեջ, քաղաքական ակտիվություն ցուցաբերելու մեջ։ Մի տեսակ մենք դժվարին իրավիճակում ենք հայտնվել, իրավական ճանապարհը, քաղաքակիր ճանապարհը երկար է, այս ճանապարհը քաղաքական է, ինչպես վարվել։ Չէ, եւ հետո մի բան է, եվ հետո մի բան էլ, գիտեք, տպավորություն կա, որ իրենք անընդհատ զոնդաժ են անում, հա, այս մի քայլը անում են, այս մի օրենք հանց են կացնում և հետևում են հանրային արձագանքին։ Եթե հանրային արձագանքը թույլ է, մեղմ է, անցնում են հաջորդ քայլին, ավելի խայտառակ բանին, ավելի խայտառակ սահմանափակման, ու դրա վերջը չկա։ Անցած օրը եզրափակիչ կարծեմ, հա, ելույթի ժամանակ վարչապետը խոսում է ինչ-որ, չգիտեմ, լիցենզավորման, ինքնակարգավորման և այլի մասին, և ես այդտեղ լուրջ վտանգներ տեսա, ու առհասարակ, գիտեք, այդ կարգավորում բառը մամուլի հետ կապված ես որ լսում եմ, անմիջապես լարվում եմ, որտեղ ոչ մի կարգավորման տակ մեր շահերից բխող, հանրային շահերից բխող, ինֆորմացիայի ազատությունը ընդարձակող, ինֆորմացիա ստանալու հնարավորությունները մեծացնող որևէ քայլ չկա։ Ընդհանրապես կան դրանք սահմանափակումներ, ճնշումներ, այնպես անել, որ ինչքան հնարավոր է բարդ լինի լրատվամիջոցի աշխատանքը, բայց միևնույն ժամանակ նաև պահանջները մեծացնել լրատվամիջոցների հանդեպ։ Հիմա ես մտավախություն ունեմ, օրինակ, որ այդ հկները, որոնք հիմա այստեղ դահլիճում չեն և մեր կողքին չեն և մեր դեմ էին աշխատում այս ամբողջ ընթացքում, նույնիսկ Facebook-յան մեր էջերի դեմ բան գնաց, չէ՞, պրոցես գնաց, որին ակտիվորեն մասնակցում էր երկար տարիներ խոսքի ազատությունից խոսող ինտերնյուսի Նունե Սարգսյանը, այդ ընկերությունները կարող են հանկարծ հայտնվել ինչ-որ լիցենզավորող մարմնի կազմում, որ զբաղվեն մամուլի դաշտը կարգավորելով, և դա կլինի վերջը, մամուլի խոսքի ազատության վերջը կլինի պարզապես։